Իմ աղջիկը լավ չի Տիկին Զորաբյան։ Ես էլ լավ չեմ։ Իմ ընտանիքն էլ լավ չի։ Իմ շրջապատում մեկը չկա, որ լավ լինի։ Որտեւ սա պարտություն է։ Սա պարտություն է, որից պետքա կարողանանք հնարավորինս նվազագույն կորուստներով դուրս գալ։ Դրա համար հիմա, գոնե հիմա պետք է հասունություն և անկեղծություն խոսալ խնդիրների մասին։ Երբ որ Տիկին Տոնոյանը ասում է, մեր տասնյակ հազարավոր աջակիցներին չենք թողում այստեղ գալ, ինչի ժողովուրդը չի տեսել, որ ամսի 10 գիշերը եկածների մեջ եղել են, ես չեմ ասում բոլորը, մի մասը հավանաբար իրենց ցասումն էին արտահայտում, և որևէ մեկը լավ չի տարել այդ հայտարարությունը։ Չկային մարդիկ, ում ուղորդվում էր, թե սա մեր սենյակներն ա, չջարդեք, նա կարող եք ջարդել։ Մի արձագանք եք։ Ես կարող եմ շատ երկար խոսալ, թե ով ինչ է արել ու ոնց է իրեն պահել պատերազմի ժամանակ, կամ ինչ չի արել, կամ դրանից հետո, բայց դրա ժամանակը չի։ Երբ որ օրհասական խնդիրներ կան Արցախում, այո, պարոն Մարուկյան, հարցեր կան, որոնք ամենօրյա և ամեն ժամյա ռեժիմով պետք է լուծվեն և լուծվում են, որքանով որ հնարավոր են, որ լուծվում են։ Երբ որ մարդիկ կան այստեղ, ում մասին պետք է հոգ տանել, և ես ուզում եմ անպայման ասել, որ մեր քաղաքացիներին, մեր հասարակությունը պատերազմի ժամանակ իրեն դրսևորել է մեծ ամասնության մեջ, գերազանց կերպով, պահելով, հոգ տանելով տասնյակ հազար մարդկանց մասին։ Մեր բանակի մասին և պետական ինստիտուտների մասին պետք է հոգ տանենք, որովհետև իհարկե հեշտ է հաղթած բանակը գովել, բայց մենք պետք է կանգնենք մեր բանակի կողքին նաև այսօր, և միաժամանակ կամք ունենանք խոսել առանձին բաստողումների մասին։ Պետք չէ այդպես ընդհանրացումներ անել, բոլորը կամ լավ են, կամ վատ են, հասունություն է պետք։ Ասում են պատերազմը կանգնացնել սեպտեմբերի 27-ին նիստ ռազմական դրություն հայտարարելու մասին։ Չի ասվել վարչապետի կողմից, որ կարող են հենց այս պահին պատերազմը կանգնեցնել և գինը։ Ինչ է լսվել ամբողջ դալիճից, բոլոր ֆրակցիաների կողմից։ Անթույլատրելի է, գնում ենք մինչև վեր, ձեր կողքին ենք։ Հիմա ասում ենք պատերազմը կանգնեցնել։ Ուրեմն, այդ առաջարկի համաձայնությունը բոլոր կողմերից եղել է, ախր պետք չի պարզ խաղալ մարդկանց էմոցիաների վրա, պետք չի մարդկանց դժբախտությունը օգտագործել, պետք չի այրիացած կնոջը բերել և իր ջղայնությունը օգտագործել, երբ որ գիտենք, որ այսօր միակ բանը, որ մեզ պետք է, մեզ բոլորիս, ինձ իր մանդատը պետք չի, մանդատը ամենածանր բանն է, մի ընդհատեք Տիկին, ամենածանր բանն է, բայց ես հիմա, ես անձնապես եմ ասում, ունեմ մի պատասխանատվություն, հնարավորին ես առանց ցնցումների, ձեզ թվում է, որ պատերազմի վտանգ չկա, շարունակել, դուք չեք պատկերացնում ինչ հեղեղուկ է վիճակը դրսում, և այդ առիթը պատրաստ եք օգտագործել հանուն ինչի։ Երբ որ ձեզանից ձեր ներկայացիչները պատրաստ կլինեն նստել փակ, բակ, բաց ռեժիմով, ցույց տալ, որ այս Ա, Բ, Ց քայլերը որևէ կերպ ավելացնելու են հաջողելու հնարավորությունը, արժի խոսալ, բայց տպավորություն է, և այդ տպավորությունն այն իմ մոտ չի, որ հիմա այլ օրակարգ ունեք, եկեք մեզ պատասխանատու կերպով վարենք, գոնե մեկ անգամ, անցած փուլերում չենք նկատել դա։